Եւ մոռացեք, որեւէ մեկ ուժ առանձին չի կարողանալու անի այն, ինչ որ ինքը հնչեցնում է, եւ հակառակը, մենք անդունդի մեջ ենք եւ Տեսեք, հիմա ասում են թող եկեղեցին վերցնի իր վրա, ասեցի, դա նշանակում է, դուք պատկերացնում եք, շատ ավելի մեծ ռեսուրսներ ունեցող պետությունները, նույն Ադրբեջանը, նույն Իսրայելը, նույն Թուրքիան եւ իրենց ջատագով եւ պաշտպան կանգնած ԱՄՆ-ն, նրանք ավելի շատ գիտեն մեր վիճակի մասին։ Հնչեցնեմ նորից այդ նույն գաղափարը։ Միջազգային հարաբերությունների մեջ չկա ոչ խղճամտանք, ոչ Գազայի ցեղասպանությունը, տեսեք, ինչի մասին է խոսքը։ Հին ազգ չկա։ Թույլին ուտում են։ Վերջ։ Տիկին Ալավերդյան, հիմա